4 բոլորովին նոր Jaguar E-Pace եւ 100 iPhone 11 Pro աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Ինչ Ուլայքյան, կառավարությունը եւ Բարետատունը որոշակի գումար է սահմանել անչափահաս երեխաների համար 26500 դրամ, որ այս օրերի համար պետք է տրվի այն պարագայում, եթե ծնողները չգրանցված աշխատողներ են։ Սոցիալական այս պայմաններում, երբ ամեն օր հա խոսվում է գնաճ եւ այլն եւ այլն, ինչ թիվ է, մարդիկ կկարողանան այս գումարով ինչ որ հարցեր լուծել ձեզ։ Իհարկե, սա փոքր թիվ է, բնականաբար ոչ ոք չի կարող պնդել, որ 26500 դրամը մեծ գումար է եւ այդ գումարով կարելի է լուրջ հարցեր լուծել։ Բնականաբար սրա մասին խոսք չկա, բայց եթե չեմ սխալվում, դա նվազագույն պարենային զամբյուղն է եւ իսկ զբանը, երբ խոսք էր գնում, որ փոխհատուցում, այսպես ասած, կամ աջակցություն ֆինանսական պետության կողմից պետք է ստանան անձինք, որոնք կորցրել են իրենց աշխատանքը, բայց եղել են գրանցված աշխատողներ, նաև խնդիր առաջացավ, որ այո, մենք ունենք նաև բազմաթիվ չգրանցված աշխատողներ եւ դա վաղեմի խնդիր է, նորցակած խնդիր չէ եւ նաև իրենց պետք է որոշ չափով օգնել, բայց այստեղ նաև ունենք խնդիր, որ չգրանցված աշխատողները ըստ էության նաև գրանցված չլինելով նաև հարկեր չեն մուծում պետական բյուջե եւ ըստ էության մասնակից չեն լինում պետական բյուջեի ձևավորմանը, որից հետո արդեն իսկ գումարներ են տրամադրվում քաղաքացիներին։ Հետևաբար նաև այս դեպքում պետական բյուջեի հնարավորությունների սահմաններում որոշվել է, որ այնպես չստացվի, որ մարդիկ, որոնք առանց այն էլ դուժած են եւ ինչ-ինչ պատճառներով չգրանցված աշխատողներ են, մնան առանց պետական աջակցության, կոնե նվազագույն պարենային զամբյուղի սահմաններում յուրաքանչյուր անչափահաս երեխայի դեպքում վարձատրվեն։ Ընդհանրապես, բայց ես կարծում եմ նաեւ, որ մենք որպես հասարակությունում, որպես պետություն, որպես հանրություն պետք է արդեն քննարկումներ սկսենք ծավալել, թե ինչ բան է պետ բյուջեն, ինչ բան է պետությունը, որովհետև վերջին քննարկումներից մասնավորապես ինձ մոտ անընդհատ տպավորություն է ստեղծվում, որ քաղաքացիները ցավոք չեն ընկալում, որ պետ բյուջեն իրենց գրպանն է, որ պետությունը հենց իրենք են, այլ ցավոք սրտի նաև որոշակի օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված քաղաքացիները իրենց անջատ են տեսնում պետությունից եւ պետ բյուջեից եւ պատկերացնում են, որ պետությունը եւ պետ բյուջեն իրենցից անկախ գործող ինչ-որ մի բան է եւ ինչ-որ մի գրպան է, որ անընդհատ ինչ-որ անհասկանալի միջոցներով է սնվում եւ համալրվում եւ այդ գրպանից իրենց պետք է անընդհատ տրվի գումար եւ մենք պետք է վերջի վերջո միասին գանք մի կոնսենսուս եւ հասկանանք, որ պետ բյուջեն դա բոլորիս գրպանն է եւ այդ գրպանից օգտվելու համար նաեւ մենք պետք է ներդրումներ ունենանք այդ գրպանի ձևավորման հարցում։ Սա շատ կարեւոր դիսկուրս է եւ խոր արմատներ ունի իհարկե սա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք երկար տարիներ չենք ունեցել պետականություն, պետություն չենք ունեցել եւ ըստ այդմ յուրաքանչյուրի պետության, այսպես ասած, սահմանը սահմանափակված է եղել իր տնով, իր պարիսպներով եւ յուրաքանչյուրի բյուջեն սահմանափակված է եղել իր գրպանով։ Այնինչ նաեւ մենք պետք է հասկանանք, որ պետությունը դա բոլորիս տունն է եւ պետ բյուջեն բոլորիս գրպանն է եւ եթե մենք ուզում ենք այդ գրպանից ստանալ կոնկրետ բաներ, գումար կլինի, դա կլինի կոնկրետ ծառայություն, մենք պետք է մեր ներդրում ունենանք այդ հարցում։ Սա շատ կարևոր դիսկուրս է իմ կարծիքով, որ վերջապես պետք է հանրային լայն շրջանակներում իր տարածումը ունենա։ Այս համատեքստում այսօր շատ է քննարկվում ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանի մի մեկնաբանությունը, ըստ որի 500,000 դրամը քիչ գումար է նախարարների վարձատրության համար եւ նախարարները կառավարական կաբինետի աշխատակիցները տիտանական աշխատանքի համար պետք է լավ վարձատրվեն։ Քաղաքացիների հիմնական դժգոհությունը, որ հանդիպում ենք մեկնաբանություններում, կապված է այն հանգամանքի հետ, որ
իշխանությունները նվիրական նկարտումներով էին եկել իշխանության, հետեւաբար այս տրամաբանությունը ընկալելի չէ, երբ այսինքն ականկալիք են հա տեսնում քաղաքացիները այստեղ։ Դուք ինչ եք տեսել այս մեկնաբանության մեջ։ Ես լիովին կիսում եմ իմ գործընկերոջ կարծիքն առայն, որ 500 000 դրամ աշխատավարձը այն գումարը չէ, որը նախարարը իր կատարած տիտանական աշխատանքի դիմաց պետք է ստանա։ Ես կարող եմ կոնկրետ իմ մասնագիտական ոլորտին առնչվող օրինակ արդարադատության նախարարին օրինակով խոսել, նա իսկապես եւ ամբողջ նախարարությունը ինքնին, նա իր տեղակալները, իր ենթակաները բավականին լուրջ գործ են անում եւ կարելի է ասել, որ շուրջօրյա տքնաջան աշխատանք են տանում Հայաստանի Հանրապետությունում իրենց առնչվող ոլորտում ռեֆորմներ անելու համար, եւ սա իմ կարծիքով չգնահատվել չի կարող, եւ այս ռեֆորմներից է նաեւ կախված թե պետբյուջեի համալրումը, թե օրինակ մենք այսօր քննարկում ենք ապօրինի ծախում ունեցող գույքի վերադարձը, այսինքն այդ վերադարձի միջոցով պետությունից խլվածը եւ քաղաքացիներից խլվածը պետություն եւ պետբյուջե վերադարձնելու, եւ ըստ այդմ մեր ընդհանուր գրպանը, որի մասին մենք ես խոսում եի, ել ավելի մեծ գումարով համալրելու եւ դրանով իսկ պայման նավորված արդեն հնարավորություն ստեղծելու, որ էլ ավելի լայնզանգվածներ, ավելի շատ աշխատավարձի եւ կամ օրինակ թոշակառուների դեպքում կենսաթոշակի բացատրումներ ունենան, քան արդեն իսկ ունեցել են։ Ես կարծում եմ, որ մենք այո պետք է անպայման շեշտենք այն հանգամանքը, որ հեղափոխությունից ի վեր գուցե քիչ 10%-ով, բայց այդուհանդերձ բարձրացել են թե կենսաթոշակները, բարձրացել են թե ուսուցիչների աշխատավարձը, ինչը այո քիչ է, ես չեմ համարում, որ դա արժանապատիվ աշխատավարձ է, բայց այդուհանդերձ այդ բարձրացումը եղել է, եւ ես կարծում եմ, եթե մենք ոլորտային պատասխանատուներին, որոնք իրոք ջանք չեն խնայում, լավ չենք վարձատրում, նրանք պարզապես երկար չեն կարող ուժասպառնել։ Ես հասկանում եմ, որ հանրությունը նաև ունի արդարացի ակնկալի կարային, որ իրենք էլ պետք է ունենան արդարացի վարձատրություն, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է հասկանանք, որ եթե մենք ոլորտային պատասխանատուին լավ չենք վճարում, նա այսպես ասած անընդհատ շեղվելու իր ընտանեկան խնդիրները լուծելու մտքերով եւ չի կարողանալու երկարատև իսկապես արդյունավետ աշխատել։ Այո, հայրենասիրության, եռանդի, հեղափոխական, այսպես ասած նվիրման հաշվին անձը կարող է աշխատել, բայց դա երկար տարիներ չի կարող տևել։ Պարզապես մարդը, որը օրինակ մասնավոր ոլորտում կարող է ստանալ աշխատավարձ, ես նորից կբերեմ օրինակ արդարադատության նախարարի վրա, բայց դա մի օրինակ է, կարող եմ այդպիսի այլ նաև բազմաթիվ օրինակներ բերել, եթե մարդը կարող է ստանալ աշխատավարձ ավելի քան 2 միլիոնը մասնավոր ոլորտում, մենք նրան երկարատև չենք կարող պահել պետական սեկտորում վճարելով նրան 500 000 դրամ, որովհետև ինչ որ պահի անպայման նրա մոտ կծակեն խնդիրներ, որոնք լուծելու համար նրան անհրաժեշտ լինելու ավելի մեծ գումար։ Ես կարող եմ նաև օրինակ խոսել, որ այս պահին մենք ունենք խնդիրներ, մի շարք գերատեսչություններում, օրինակ իրավաբանական վարչության լավ պետեր ներգրավելու, որովհետև աշխատավարձը 300 000 դրամի մոտ է, եւ իմ ճանաչած ոչ մի լավ իրավաբան այդ աշխատավարձով չի համաձայնվում գնալ աշխատելու, եւ ստացվում է, որ մենք ունենք այդտեղ թափուր պաշտոններ, որոնք չեն համալրվում ուղղակի ամիսներ շարունակ, ինչը շատ լուրջ խնդիր է, այսինքն էական ազդեցություն է ունենում այդ գերատեսչությունների աշխատանքի վրա, եւ դրանով իսկ արդեն ոլորտի պատշաճ գործունեության վրա է դա ազդում, եւ դա է նաեւ պատճառը, որ մենք պետք է մտածենք պաշտոնյային լավ վարձատրելու մասին։ Ես կրկին ասում եմ, որ ամբողջությամբ արդարացված եմ համարում
քաղաքացիների այն ակնկալիքները, որ տեսեք բացրացրել եք պաշտոնյաների աշխատարձերը, ճիշտ աշխատավարձ չի բացրացել ստեյության այդ բացը փորձի արվում շտկել պարգևավճար անվանումը ստացած հավելավճարների միջոցով, իսկ մերը բարձրացնում եք 10% որոշ դեպքերում ավելի, ես հասկանում եմ այդ արդարացի դժգոհությունը, հիմնականում ակնկալիքը երբեմն դժգոհությունը, բայց նաև պնդում եմ իմ այն կարծիքը և նաև սատարում եմ իմ գործընկերոջ կարծիքին, որ երկար ժամանակ մենք չենք կարող պահել լավ մասնագետին պետական սեկտորում վճարելով նրան անհամեմատ ավելիքիչ աշխատավարձ, քան նա կարող է ստանալ մասնավոր սեկտորում աշխատելով։ Եվ ես նաև դեմ եմ այն դիսկուրսին, որ ասում է պետք է մենք շատ վճարենք պաշտոնյային, որ նա կաշառք չվերցնի։ Ոչ, որևէ պարագայում պաշտոնյան իրավունք չունի կաշառք վերցնել, և որևէ ցածր աշխատավարձ չի կարող երբևէ արդարացնել կաշառք վերցնել, որովհետև եթե դու այնքան լավ մասնագետ ես, որ կարող ես գնալ մասնավոր սեկտորում շատ ավելի շատ աշխատավարձ ստանալ, բարի եղիր, գնա և ստացիր, կոռուպցիան որևէ արդարացում չի կարող ունենալ, այսինքն ցածր աշխատավարձ ինձ համար արդարացում չէ կոռուպցիոն մեխանիզմներում ներգրավելու հարցում, բայց ես միանշանակ նաև միաժամանակ պնդում եմ, որ պաշտոնյան պետք է վարձատրվի արդարացի զուտ կադրերի հոսունությունը կանխելու և լավ մասնագետներին պետական սեկտորը մանավանդ այս փուլում, երբ մենք լուրջ ռեֆորմների անհրաժեշտություն ունենք ամբողջ երկրով, մենք պետք է լավ կադրերի հոսունությունը կանխենք նրանց արժանապատիվ աշխատավարձ տալով։ Գալով քաղաքական մեկ այլ հարցի, Հանրապետության առաջին նախագահ Տեր Պետրոսյանը առաջարկում է ազգային ժողովում ձևավորված հանձնաժողովի մեկին, մասնավորապես ապրիլյան հանձնաժողովին, դադար վերցնել և չգրգռել հասարակության զգացմունքները։ Նա նաև խորհուրդներ է տալիս իշխանություններին, ընդդիմության ներկայացուցիչներին, պետք է առհասարակ որևէ գործընթաց կասեցնել պայմանավորված կորոնավիրուսով և, այսպես ասած, չգրգռել հասարակության տրամադրությունները։ Ես ճիշտ ասած այդպես չեմ հասկացել առաջին նախագահի առաջարկը, ինչպես որ դուք եք մեկնաբանում, այսինքն ըստ իս նախագահը ոչ թե հասարակությանը գրգռելու մասին էր խոսում, այլ կոնկրետ շրջանակների գրգռելու մասին էր խոսում, այսինքն նա նախ դիմում էր նախկիններին և հեղափոխությունից հետո շատ հստակ օրակարգով առանց կանոնների մարտեր մղող քաղաքական ուժերին, նկատի ունեմ գործող իշխանությունների և պետության դեմ շատ կեղտոտ ամոթալի և նվաստացուցիչ անկանոն մարտեր մղող քաղաքական ուժերին, նա նախդիմում էր նրանց և ասում էր, ես իհարկե հասկանում եմ, որ դուք կարող եք ձեր քաղաքական նկատառումներից ելնելով կամ ձեր քաղաքական նպատակներից ելնելով փորձել հարվածել իշխանություններին, բայց նաև պետք է ճիշտ ժամանակ ընտրել նրա համար, և երբ պետությունը պատերազմի մեջ է, այդ պատերազմը մղում է ոչ թե ժողովուրդ, այլ ստեյության իշխանություններն են մղում, և պետական դավաճանությունը, երբ դու պատերազմի մեջ գտնվող իշխանություններին հարվածում ես, դա է ժողովի աշխատանքների դա է մեկնաբանությունը։ Ես հիմա իհարկե կանդրադառնամ նաև հանձնաժողովի աշխատանքներին, և քանի որ կոչեր անում այն կողմին, որը ըստ էության կարող է դուժել հանձնաժողովի աշխատանքներից, այսպես ասած, միաժամանակ նաև կոչեր անում մեզ, այսինքն ազգային ժողովին, և ասում էր, որպեսզի ավելորդ չգրգրեք նրանց, ում որ ես կոչ եմ անում այս պահին լրել, դուք են ձեր կողմից քայլ արեք, բայց ես իմ դիրքորոշում կարող եմ ասել, քանի որ մենք արդեն քանիցս համոզվել ենք, որ որևէ մեթոդ, որևէ միջոցի առաջ հայտնի քաղաքական ուժերը երբևէ կանգ չեն առել, և երբևէ այսպես ասած իրենց որևէ հանգամանք չի խանգարել հարվածել իշխանություններին և պետությանը, ապա բնականաբար հիմա էլ
չի կարելի ունենալ ակնկալիքներ, որ ինչ-որ հրաշքով այդ քաղաքական ուժերի մոտ կծակի պետականապետ մտածողություն, նրանք կհասկանան իսկապես պահի լրջությունը և իրենց կպահեն պետականամետ քաղաքական ուժերի պես, հետևաբար ես կարծում եմ, որ նաև հանձնաժողովի աշխատանքները կասեցնելու, այս պահին կասեցնելու հարց իր ակտուալությունը կորցնում է։